Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանը այստեղ ձևավորված բարի ավանդույթի համաձայն ներկայացնում է ազգային գրական գրականագիտական մտքի լավագույն ներկայացուցիչների նոր ուսումնասիրություններն ու գրքերը։ Այս անգամ գրադարանի դահլիճում տեղի ունեցավ վաստակաշատ գրականագետ, միջնադարագետ, թարգմանիչ Հենրիկ Վախճինյանի «Սայատնովայի կյանքը և հայ միջնադարյան բանաստեղծությունը» հինգհատորյակի շնորհանդեսը։ Ինքը հեղինակը այս հատորները համարում է իր ամբողջ մասնագիտական կյանքի հանրագումարը։ Մի ամբողջ կյանք է նվիրել հայ միջնադարյան բանաստեղծական մտքի ուսումնասիրությանը, սկսել է Մեսրոպյան շարականներից և ավարտել միջնադարի մեծ պոետի Սայատնովայի կյանքի ու գործունեության հանգամանալի քննությամբ։ Իսկապես կարևոր են մեր միջնադարյան գրականության, հատկապես քերթության, շատ խնդիրներ, շատ առեղծվածներ, մութ էջեր լուսաբանելու իմաստով, և այդ առումով արժե, որ այսօր այս գիրքը հատկապես հայ ուսանողության ձեռքը անցնի։ Բազմահատոր ուսումնասիրության տպագրությունն իրականացվել է ամերիկահայ բարերարներ Հովսեփ և Կարոլին Նալբանդյանների ֆինանսավորմամբ, որոնցով անավորությամբ հրատարակվող Մատենաշարը 21 տարում շուրջ 8 տասնյակ գիրք է հրատարակել։ Առաջ տպագրեցինք Սայատնովայի կյանքը, և հետո, որ լսեցի, որ այսքան տարողունակ և շատ հարուստ հինգհատորյակի հրատարակություն կա, ես ծիրահոժար ընդունեցի, քանի որ մեր նպատակը հայ քիրք քրականությունը զարգացնել, պահպանել և զարգացնելն է, այդ էր հիմնական մեր ծրագիրը։ Առաջին գիրքը Հենրիկ Վախճինյանի մոտ 30-40 տարիների ուսումնասիրությունների ամփոփումն է, հիմնված Սայատնովայի եռալեզու ամբողջ ժառանգության, առ այսօր հայտնի բոլոր տվյալների և Սայատնովագիտության տարիների ուսումնասիրությունների ու ձեռքբերումների վրա։ Իսկ հայ միջնադարյան բանաստեղծությունը հինգհատորյակը գիտական քննությանը ենթարկում ազգային պոետիկ մտքի ամբողջ միջնադարյան շրջանը, փաստելով, որ հայ բանաստեղծական արվեստը սկսվում է 5-րդ դարից Մաշտոցի Պարթևի շարակ անագրությամբ։ Առաջին անգամ ահա շարականը դիտարկվում է որպես գրական փաստ, որպես բանաստեղծական փաստ, և մեր բանաստեղծությունը ահա սկիզբ է առնում հոգևոր երգով, որի ռահվիրաներն են թե Սահակնու Մեսրոպը և թե Մովսես Խորինացին և շատ ուրիշներ, և ահա այս կուլտուրան է, որ հիմք դարձավ այն բանաստեղծական մեծության համար, որ կոչվում է Գրիգոր Նարեկացի։ Հենրիկ Վախճինյանի գործընկերներն ու բարեկամները ըստ արժանվույն գնահատեցին նրա երկարամյա ու տարողնակ աշխատանքի արդյունքը, որով ամփոփվում է հայ չափածո արվեստի զարգացման ընթացքը և որն արդեն դրվել է գիտական շրջանառության մեջ։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։